որևէ մեկ այլ վայր տեղափոխվելիս ստիպված ենք լինում լքել հարազատ տունը, սակայն էստոնական Կոդասեմա դիզայներական ընկերությունը կարծես գտել է հարցի լուծումը։ Ընկերությունը ներկայացրել է Կոդա կոչվող փոքր տներ, որոնք հավաքվում են մոտ 10 ժամում և անհրաժեշտության դեպքում հեշտությամբ քանդվում։ Ի դեպ, քանդելու համար պահանջվում է շատ ավելի քիչ ժամանակ, մոտ 4 ժամ։ Կոդասեման հավաքվող քանդվող տան նախնական օրինակը ներկայացրել էր 2016 թվականին, իսկ հիմա ընկերությունը Կոդայից բաղկացած թաղամասեր է կառուցում Թալինում, Ամստերդամում, Լոնդոնում և այլ քաղաքներում։ Հետաքրքրական է, որ այս տները լինում են 3 տեսակի և նախատեսված են տարբեր բաների համար՝ ապրելու, սովորելու և աշխատելու։ Կոդատների առաջին թաղամասի բացումը տեղի է ունենալու Թալինում հոկտեմբերին։ Մի տան արժեքը 120 000 եվրո է։ Բոլոր տները կվաճառվեն արդեն կահավորված, մինչդեռ տանիքին տեղադրված կլինեն արևի էներգիան կլանող մարտկոցներ։ Երբ տանտերը ցանկանա տունը մեկ այլ վայր տեղափոխել, պետք է դիմի Կոդասեմային, համապատասխան գումար վճարի, որպեսզի մասնագետները այն քանդեն և տեղափոխեն։ Facebook ընկերությունը ներկայացրել է տեսանյութերի դիտման համար ոչ նոր ծառայությունը, ոչը կաշխատի թե բջային հեռախոսներով, թե նոթբուքերով և թե համակարգիչներով։ Ծառայության հասանելիությունը կարելի է ստանալ բջային սարքերից, համակարգիչներից և Facebook հավելվածն ունեցող հեռուստացույցներից։ Ծառայությունը ուղղված է պարբերական տեսածրագրերին և թույլ կտա օգտատերերին բաց չթողնել հերթական թողարկումը։ Այդ կերպ Facebook ոչով հնարավոր կլինի դիտել ինտերնետային շոուներ, մարզական մրցումներից ուղիղ հեռարձակումներ և մեկնաբանել դրանք։ Ոչ ներդիրը անհատականացված է լինելու յուրաքանչյուր օգտատիրոջ համար։ Նախ և առաջ այդտեղ կհայտնվեն ծրագրեր, որոնք հավանում են օգտատիրոջ ընկերները։ Այնտեղ հնարավոր կլինի նշել տեսանյութերը ավելի ուշ դիտման համար, բաժանորդագրվել հեղինակներին և նոր տեսանյութեր գտնել առաջարկներով կամ որոնողական հարցումներով։ Ընկերությունը մտադիր է սովորական տեսաժապավենը փոխարինել ոչ նոր ներդիրով, որտեղ կտեղադրվեն Facebook-ի գումարներով պատրաստված ծրագրեր։ General Motors և չինական SAIC ընկերությունների համատեղ ձեռնարկությունը ներկայացրել է երկտեղանոց Baojun E100 մեքենան, որն աշխարում ամենաէժան էլեկտրական մեքենան է, այն արժե $5,300 և իր տեսակի փոխադրամիջոցների շարքում գնային առումով դուրս է մրցակցությունից։ Արտաքուստ Baojun E100-ը շատ նման է Smart Fortwo մոդելին։ Ինչ վերաբերում է փոքրիկի տեխնիկական բնութագրին, ապա այն համալրված է 39 ձիաուր շզորությամբ շարժիչով, որը ուղենպաստ քամու դեպքում կարող է մինչև 100 կիլոմետր ժամ արագություն զարգացնել։ Մեքենայի մարտկոցը ամբողջությամբ լիցքավորվում է 7.5 ժամում, դա բավական է 155 կիլոմետր անցնելու համար։ Baojun E100-ը ունի 2.4 մետր երկարություն և 1.5 մետր լայնություն։ Կոմպակտ չափի շնորհիվ այն հարմար կլինի Չինաստանի գերծանրաբեռնված փողոցներում։ Հայտնի է, որ նախքան Baojun E100-ի վաճառքի մեկնարկը ընդունվել է ավելի քան 5000 նախնական պատվեր։ Համացանցում տեսահոլովակներ են հրապարակվել չինական Foxconn գործարանից, որտեղ հավաքվում է iPhone 8 smartphone-ը։ Տեսանյութերը նկարահանվել են գաղտնի, դրանք վատ որակի են, ահա թե ինչու բավական բարդ է հասկանալ, ինչ է այնտեղ կատարվում։ Տեսանյութում կարելի է տեսնել iPhone 8-ի կորպուսի հետևի կափարիչը, որը արտաքնապես ամբողջությամբ համընկնում է ավելի վաղ համացանց արտահոսած լուսանկարներում պատկերված սմարթֆոնի կափարիչի հետ։ iPhone 8-ը կներկայացվի 2017 թվականի աշնանը, Apple-ի ամենամյա շնորհանդեսի ժամանակ։ iPhone 8 սմարթֆոնի համացանց արտահոսած նոր լուսանկարներից դատելով, Apple ընկերության նորույթի վրա կբացակայի Home կոճակը և մատնահետքերի սկաները։ Ենթադրվում է, որ սմարթֆոնի հետևի մասում կլինի երկակի խցիկ, որը տեղադրված կլինի ոչ այնպես, ինչպես նախորդ սմարթֆոնի վրա։ Ամենայն հավանականությամբ iPhone 8-ը հագեցած կլինի 5.8 դյույմանոց դիսպլեյով։ Այն մի քիչ մեծ կլինի iPhone 7-ից, սակայն զգալիորեն փոքր iPhone 7 Plus-ից։ Նորույթը արտաքնապես նմանվում է Samsung Galaxy S8 սմարթֆոնին, և օգտատերերի մեծամասնությունը կկարողանա համեմատաբար հեշտ օգտագործել այն մեկ ձեռքով։ Ֆիննական HMD Global ընկերությունը պաշտոնապես ներկայացրել է Android 8 օպերացիոն համակարգով գործող առաջատար սմարթֆոնը, Nokia 8 մոդելը, որը արժե 599 եվրո և վաճառքում կհայտնվի սեպտեմբերից։ Նորույթը ունի 5.3 դյույմանոց LCD էկրան, Qualcomm Snapdragon 835 պրոցեսոր, 13 մեգապիքսելանոց տեսախցիկ։ Հատուկ տեխնոլոգիայի շնորհիվ սմարթֆոնը հնարավորություն է տալիս միաժամանակ ակտիվացնել առջևի և հետևի տեսախցիկները լուսակամ տեսանկարչության կարահանման համար։ Nokia 8-ը բավական բարակ է, ունի 7.3 մմ հաստություն, կոր եզրերով հետին պանել։ Ինչ վերաբերում է գունային լուծումներին, ապա նորույթը հասանելի է փայլուն կապույտ, մետաղագույն, անփայլ կապույտ և մոխրագույն երանգներով։
Սիրողական աստղագետ Թոք Մենլին տեսանյութը հրապարակել իր YouTube-ի ալիքում, որում ամերիկյան SpaceX ընկերությունը ցուցադրում է Dragon տիեզերանավով Falcon 9 հրթիռի արձակումը։ 12 տեսախցիկի միջոցով համաժամանակյան նկարահանված տեսանյութը հնարավորություն է տալիս հրթիռի արձակումը տեսնել մանրամասներով եւ տարբեր ռակուրսներից։ Տիեզերանավի միջոցով առաքվել է սուպեր համակարգիչ, լաբորատոր մկներ, զանազան սարքավորումներ եւ քաղցրավենիկ տիեզերագնացների համար։ Ամերիկյան SpaceX ընկերության Falcon 9 հրթիռակիրը իրականացրել է Dragon Bernatar նավի բարեհաջող արձակում դեպի միջազգային տիեզերակայան։ YouTube-ի հավելվածում ավելացել են Messenger-ի ֆունկցիաներ, տեսանյութ ուղարկել անձնական հաղորդագրությամբ կարող են արդեն հավելվածի Android եւ iOS բոլոր օգտատերերը ամբողջ աշխարհում։ YouTube-ի mobile հավելվածում ավելացել են chat-եր, կարող եք շփվել ինչպես բոլոր Messenger-ներում, կիսվել տեսահոլովակներով։ Ֆունկցիայից օգտվելու համար պետք է սեղմել տեսանյութերի ներքևում տեղակայված կիսվել կոճակը եւ ընտրել ձեր սմարթֆոնի կոնտակտների ցանկից նախընտրելի համարը, որին ուղարկելու եք տեսանյութը։ Ընտրված համարին հրավիրող հղումը SMS հաղորդագրություն կուղարկի, ինչպես նաեւ YouTube-ը կառաջարկի նոր կոնտակտներ, հիմնվելով Google-ում եւ YouTube-ում ձեր ակտիվության վրա։ Կարևոր է նշել, որ զրույցը պետք է սկսվի տեսանյութ ուղարկելով, որից հետո արդեն հնարավոր կլինի փոխանակվել սովորական տեքստային հաղորդագրություններով։ Հասանելին նաև էմոջիներ, ռեակցիաներ հոլովակների համար։ Ավելի շատ հոլովակներ ուղարկելու համար կա հատուկ կոճակ, որը սեղմելով կտեսնեք վերջին դիտած տեսանյութերի ցանկը եւ կկարողանաք YouTube-ում որոնում կատարել։ Web տարբերակում Messenger-ի ֆունկցիան դեռևս հասանելի չէ։ Google-ը հայերեն խոսքի ճանաչում է ներդրել Android համակարգի Google App-ում։ Այժմ ձայնային որոնումներ կարելի է կատարել նաև հայերենով։ Google-ն իր լեզուների բազան ընդլայնել է շուրջ 30 նոր լեզվով, որոնց թվում է հայերենը, վրացերենը, ադրբեջաներենը, նեպալերենը եւ մի շարք այլ լեզուներ։ Google-ի բլոգում նշվում է, որ ընկերությունը աշխատել է լեզվակրերի հետ։ Մեքենայական ուսուցման համար հավաքագրել է ձայնային արտահայտություններ։ Շուտով այս լեզուները կաշխատեն ընկերության այլ հավելվածներում նույնպես, այդ թվում Google Translate-ում։ Google-ը արդեն հասկանում է 119 լեզու։